Ստեփանակերտի Մանուկյան 120 հանրակացարանային շենքում շարունակվում են վերակառուցման աշխատանքները, կատարվածն այսօր գնահատել է հանրապետության նախագահը։ Բակո Սահակյանին է ներկայացվել արդեն վերանորոգված և շահագործման պատրաստ մի քանի բնակարանների պայմանները։ Հիշեցնենք, որ ավելի քան 3 տասնամյակ հանրակացարանի բնակիչները հաղթահարում էին կենցաղային ծանր պայմանները։ Պետական միջամտությամբ այսօր շուրջ 20 բնակարան գտել է իր երջանիկ տերերին, եւս 30 բնակարանի շինարարությունը կավարտվի օրերս։ Մոտ ժամանակներս արդեն մայիս ամսում մենք ավարտելու ենք մնացած 30 բնակարանների կապիտալ վերանորոգման աշխատանքները եւ հանձնենք շահագործման ընդհանուր շենքը իր բարեկարգվող տարածքներով լրացում հանձնելու շահագործման։ Բնակարանները շատ ժամանակակից բնակարաններ են, նախատեսված բոլոր հարմարություններով, բոլոր ենթակառուցվածքներով, անհատական ջրուսման համակարգ, տաք ջրամատակարարում, ծանհանգույցները, ժամանակակից ծանհանգույցներ, լուսավոր սենյակներ, ընջարաններ, հյուրասենյակներ, մի խոսքով ստեղծվում է այնպիսի պայմաններ, որպեսզի արդեն այսքան տարիներ հանրակացաներում ապրած մեր ընտանիքները, մեր բնակիչները նորմալ հարմարավետ պայմաններում արդեն սկսեն իրենց կենցաղը կազմակերպել։ Հանրակացարանային շենքը վերակառուցվել է եւ արդյունքում ստացել ենք բնակարաններ լիարժեք բոլոր հարմարություններով։ Բնականա, որ բնակարանները տրամադրվում են նույն հանրակացարանի բնակիչների։ Իրականում ընտանիքների թիվը ավելի մեծ է, քան արդյունքում ստացած բնակարանները։ Հարցը կլուծվի նշված ընտանիքներին, որոնք չեն բավարարվի հանրակացարանային այս նախկին հանրակացարանային շենքի բնակարաններից, այդ ընտանիքներին բնակարաններ կտրամադրվի Ստեփանակերտ քաղաքի մեկ այլ շենքերից։